Նիկոլ Աղբալյան ուսանողական միության նախկին անդամների դեկտեմբերի սկզբին տարածած նամակը լիարժեք ճշմարտություն է պնդում են տղաները։ Միության անդամներից 4-ը եղել է ժողովին։ Կուսակցությունից էլ հայացքների պատճառով չեն հեռացել։ Գաղափարախոսությունը նույնն է։ 100-ամյակից հետո Հրանտ Մարգարյանի վարած, այսպես գծած քաղաքական օրակարգը դաշնակցությանը, ներկայիս դաշնակցությանը հեռացրել է իր գաղափարներից։ Նիկոլ Աղբալյան ուսանողական միության նախկին անդամները պնդում են, որ Գերագույն Մարմնից որոշում են ստացել, ըստ որի պետք է մասնակցեն կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի դեմ ուղղված ակցիաներին, բայց միության մեծ մասը դեմ է եղել ցույցերին, որոշել են չենթարկվել Գերագույն Մարմնի որոշմանը։ Հենց այդ մեր որոշումը չկատարելուց 2 շաբաթ առանց լուծարվեց իմ գլխավորած վարչությունը, ու մեկուսացվեցինք բոլորս էլ, 5-ս էլ մեկուսացվեցինք, հնարավորություն չունենալով այլևս մասնակցել կուսակցական կյանքին։ Այս ամենը տեսնելով միության 43 անդամներ ինքնամեկուսացման դիմումներ են գրել, Նիկոլ Աղբալյան ուսանողական միությունը 100-ից ավելի անդամ է ունեցել։ Ներկաների խոսքով այս դեպքերից հետո մոտ 60 երիտասարդ կուսակցությունից դուրս գալու դիմում է գրել։ Հիշում են հոկտեմբերի 31-ի ժողովը, որտեղ իրենց խոսքով Հրանտ Մարգարյանը դաշնակցական երիտասարդներին հորդորել է իջնել փողոց, տուն չվերադառնալ ու չվախենալ ձերբակալություններից։ Կուսակցությունը վարում է մի քաղաքականություն, որը որ բոլորովին իր շահերից չի բխում։ Սակայն Հրանտ Մարգարյանը և իր այդ անձնական օգտագործման խմբակը Սերժա Քոչարյանը հաճո իրենց գործողությունների համար ամբողջ կուսակցությունը տանում են իրենց քայլերի հետևից։ Ժողովի մանրամասներով հայտնի նամակի հրապարակումից հետո երիտասարդների պնդմամբ իրենց սկսել են սպառնալ։ Հրանտ Մարգարյանի անունից շատ ու շատ անդամներ գալիս էին մեր հետ բանակցելու, տարբեր տեսակ առաջարկներ։ Հանդիպումների ընթացքում հստակորեն ասում են, որ դուք չեք լինել ուղղակի կուսակցության անդամ, դες հեռացնելու ենք, դե մենք էլ զարմացած թե ինչպես ոնց կարող մեծ հեռացնել, մենք պայքարելու ենք, եթե պայքարենք շատ ավելի վատ։ Ուսանողական միության նախկին անդամները պատմում են, նամակից հետո շատ արձագանքներ են ստացել ինչպես Հայաստանից, այնպես էլ Սփյուռքից։ Տարբեր անհատ կուսակցականներ Սփյուռքի հետ կապված եմ ասում, նաև Հայաստանից կան անհատների, շատ կան մարդիկ, որ կամտվում են մեր հետ եւ այլն, եւ սա այս ինչ որ գրված էր նամակում, սա փաստում են եւ այսպես ասած ձեր կողքն ենք, այսպիսի բաներ կա, բայց կոնկրետ որ չգիտեմ, ինչոր կոմիտեի կամ կենկենի մասշտաբով այսպես մեզ հետ լինեն, առաջում այդպիսի բան տեղակ չեն։ Արտաքսված եւ հերացված ընկերները դեռ հստակ չգիտեն ինչով են զբաղվելու, բայց պնդում են գաղափարապես շարունակում են դաշնակցական մնալ։ Մուշեղի Սախանյան, Էդգար Դավթյան, Լուրեր։